բերման ենթարկված ծնողներից երկուսն ունեն մարմնական վնասվածքներ, մեկի ձեռքերն են վնասված, մեկի մատն է վնասված, առաջին հասկից մենք բժիշկ չեն, բայց կարծես թե կոտրված է մատը։ Հիմա ոստիկանության բաժնում են, դուրս կգան և կդիմեն բուժօգնության։ Մոտ 3 տասնյակ։ Իսկ կին է վնասվել, թե դրամատ։ Երկուսն էլ կին են, չէ։ Բաժնում, այսինքն իրենց առաջի բուժօգնություն չի ցուցաբերում։ Շտապօգնություն կանչել են, բայց դա բավարար չի։ Դե վնասվածքը ավելի լուրջ է։ Իսկ այստեղ են վնասված։ Այո, բերման ենթարկելու ժամանակ։ Չէ, հիմա այստեղ են։ Հիմա այստեղ չեն, հիմա ոստիկանության բաժնում են, այդ վիճակում վնասված ստացած վիճակում ոստիկանության բաժնում են։ Այսինքն մի մասին բաց են թողել, մի մասին տարբեր բաժիններ են տարվել, այո, Մաշտոցի, Արաբկիրի, Երեբունու, Կենտրոնի, Մասիվի, բոլոր բաժինները գրեթե տարվել են։ 3 ժամը դարձել։ Ժամը 6:58-ին են առաջինը բերման ենթարկել, դեռևս կարծեք թե ոչ, 3 ժամը դեռ չի լրացել։ Բոլորի վերաբերյալ արձանագրությունները կազմվել են վարչական օրենս գրքի 182 հոդվածով, որը մենք բավականին հետագայում։ Այսքանը։ Վան Հովանեսյան, իրենց պաստաբանն եմ։ Բաժանորդագրվեք Արմդելի լրատվական կայքի նոր YouTube-յան ալիքին։